Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մայիսի 23-ից 30-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի բարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 3792 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 35 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 45 առանց վարորդական իրավունքի վկայականի 4 վարորդ, 17 մեքենա շահագործվել առանց պայմանագրի, 16-ը թաղանթապատված դիմապակիով, 67-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 1-ը առանց համարանիշերի։ Բացի այդ 15 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։